Կար ժամանակ, եւ դա ոչ հեռու անցյալում, երբ Ստեփանակերտի արտադրական կոմբինատի թողարկած արտադրանքն առաքվում էր նախկին ԽՍՀՄ-ի շուրջ 70 հասցեներով, անչափ հարուստ էր տեսականին, իսկ կոլեկտիվում գրկված էր ոչ ավել ոչ պակաս քան 1200 մարդ։ Մեզ պարտադրած պատերազմն իր ուղղությունները մտցրեց շատ հարցերում, այդ թվում եւ հանրապետության ոչ տնտեսական կառուցվածքում։ Այսօր արտադրական կոմբինատի անվան դիմաց անչափ համեստ ցուցանիշներ են գրանցվում, եւ դա հասկանալի պատճառներով։ Բավական է նշել, որ իրենց աշխատատեղերում է մնացել կոլեկտիվի ընդամենը 1/6 մասը։ Թվում է, թե հուսադրող քիչ բան կա, բայց դա այդպես չէ։ Միայն այն փաստը, որ ձեռնարկությունում ամենադժվարին պահերին անգամ հրթիռահարետակոծությունների տակ չի դադարել աշխատանքը, խոսում է կոլեկտիվի, նրա ղեկավարության ամուր կամքի ու տոկունության մշտական որոնումների մասին։ Ես շատ գոհ եմ մեր կոլեկտիվից, որովհետև նրանք ոչ մի վայրկյան չեն խնայում, աշխատում են բոլորն էլ հաշիվ տալով, մեկը եղբոր համար, մեկը ամուսնու, մեկը տեքոր։ Կես ժամ ընդմիջում են կատարում, են էլ շուտափույթ, շուտ են անում, որ շուտ վերջացնեն, հասցնեն, որովհետև ժամանակ այլինում, որ հագնելու շոր չի լինում, որ հասցնեն բանակին, գոնե դրանով օգնած լինեն։ Բամբորների աշխատանքային օրը սկսվում է առավոտյան 08 ժամից եւ ավարտվում երեկոյան 7-ին։ Ասել է, թե նույն մարդն աշխատում է ավելի քան 10 ժամ։ Դժվար է, անշուշտ։ Սակայն համախմբվածությունն ու պահի կարևորությունը նրանք գիտակցում են, ուստի եւ առանց տուրտունջի տանում են դժվարությունները։ Բոլորը ձգտում են թեկուզ փոքր անձնական ներդրումն ունենալ վերջնական հաղթանակում, եւ քիչ չէ վաստակը։ Ահա պատկերը։ Ինչքան ժամանակ է, որ աշխատում եք կոմբինատում։ 13 տարի է։ Եվ այդ 13 տարիների ընթացքում ինչ եք տեսել, ինչ է տվել կոմբինատը ձեզ։ 13 տարվա ընթացքում կոմբինատը մեծ աշխատանք է տվել եւ ամսից ամիս էլ մեր աշխատավարձը շատանում է։ Օրինակ այս տարի հունվարում եղել է 400 դրամ, նրանից հետո մարտ-ապրիլ ամիսներ 500-600 դրամ, մայիսը 800 դրամ, հասե հիմա էլ 1200 ստորագրել ենք։ Իսկ ձեզ հերիքում է ձեր աշխատավարձը, ձեր ընտանիքին։ Չէ, ճիշտ է, թեկուզ 1200 դրամ պիտի ստանանք, բայց այնպեսի թանկություն է, որ չի հերիքում։ Սպասում է աշխատավարձը, բարձրացում աշխատավարձի, բայց այդտեղ մի հատ նրբություն էլ կա, որ մենք առաջի մեր այդ զակազը, որ ասում են, պիտի անենք մեր բանակի համար։ Բանակը համար էլ թանկը չի կարելի կարած, որովհետև պիտի օգնենք բանակին էլ։ Այսօր կոմբինատի գերխնդիրը պետական պատվերի տեսքով զինվորական համազգեստների թողարկումն է, եւ դա արվում է ժամանակին ու որակով։ Սակայն դա բավական չէ կոլեկտիվի կենսագործունեությունը լիարժեք ապահովելու համար։ Ուստի կոմբինատի ինժեներական միտքը նպատակաուղղված է տեսականու առավելագույնս հարստացմանը։ Չէ որ շուկայական հարաբերությունների ներկայիս պայմաններում անչափ մեծ դեր են խաղում գործարարությունը, թողարկվող արտադրանքի որակի ամենաբարձր մակարդակի պահպանումը եւ այլն։ Երևի թե անհնարին է պատկերացնել կյանքն առանց կապի, առանց աշխարհի եւ միմյանց հետ հաղորդակցության։ Մեր ամենանվիրական զգացմունքներն ու ապրումներն են կիսում մեր մտերիմների հետ հեռախոսի, նամակների ու կապի բոլոր հնարավոր միջոցներով ու ինֆորմացիայի հետ միասին հակուրդ տալով մեր հետաքրքրասիրությանը լրացուցիչ լիցք ենք ստանում ռադիոընդունիչներից ու կապույտ էկրաններից եւ փառք Աստծո, որ մարդկության ամենակարող միտքն արարել է այս հրաշքները, այլապես պիտի մնայինք մեր կաղապարներում անհաղորդ աշխարհին ու տիեզերքին։ Պարոն Մկրտչյան, այսօր նաև կապի բոլոր աշխատողների մասնագիտական տոն օրն է եւ համոզված եմ, որ Արցախ կապ պետական ձեռնարկության գլխավոր տնօրենը անպայման կունենա իր ասելիքը այդ արդիվ։ Առիթ է շնորհավորել բոլոր համակարգի բոլոր աշխատողներին, բացի դրանից եւ ձեզ մեր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հեռուստառադիո հաղորդումների վարչության բոլոր աշխատողներին եւ մեր տոնի արդիվ եւ հաղթանակի օրվա, մեր բանակի օրվա Շուշիի ազատագրման 6-րդ տարեդարձի արդիվ շնորհավորում եմ բոլորին։
տոնը տոն, սակայն նույնիսկ այսպիսի օրը կապավորները ստիպված են պատասխանել մեր բազում զայրացած հարցումներին, չաշխատող հեռախոսների, անջատված ռադիոգծի եւ աղավաղված հեռուստապատկերների մասին, որոնց համար խոստովանենք շատ հաճախ իրենք չեն մեղավոր։ Իհարկե, կապի միջոցների զարգացման գործընթացում տեղաշարժեր կան։ Այսօր կարելի է ասել, որ բոլոր շրջենտրոններում արդեն աշխատում են ավտոմատ հեռախոսակայաններ, միջքաղաքային կապը ապահովված է բոլոր շրջենտրոնների հետ։ Անցյալ տարվա ընթացքում ահագին գործ է կատարվել հեռուստատեսության եւ ռադիո ծրագրերի սփռման գործում։ Արցախի հեռուստատեսությունը արդեն փաստորեն պիտի եթեր դուրս գա նոր շենքից, ինչպես եւ երբ կապահովվի մեր տեղական հեռուստահաղորդումների հեռարձակումը։ Տեղական հեռուստածրագրերի հեռարձակման համար մենք այսօր մայիսի 7-ին ավարտում ենք նոր ռադիոռելեային գծի շահագործման հանձնումը հեռուստառադիոհաղորդումների վարչության շենքի եւ Բողոքանի հատվածում։ Դրանից տեղադրվել են 9 հեռուստահեռարձակիչ, ոչ թե հեռուստահեռ, այլ ռադիո հեռարձակիչ կայաններ, որի միջոցով ներկայիս դրությամբ մենք ապահովում ենք ռադիոծրագրերի սփռում, կարելի ասել մեր տարածության 60%-ում։ Այդ աշխատանքները այս տարի շարունակվելու են, կառավարության կողմից կլինեն հատկացումներ եւ այդ հատկացումներով մենք ամեն ինչ կանենք, որպեսզի ստվերում մնացած մեր բնակավայրերի ժողովուրդը ընդունեն եւ մեր հեռուստածրագրերը եւ ռադիոծրագրերը։ Հուսանք, որ վաղն ավելի լավ կլինի, քան այսօր։ Հուսանք ու շնորհավորենք բոլորին ու մաղթենք ավետիսներով հարուստ անխաթար կապ։ Քչերին են ծանոթ այս կանանց դեմքերը, սակայն շատ-շատերն են ճանաչում նրանց ձայներն ու անունները՝ Սոնյա, Լիդա, Ժենյա։ Մոտ 50 տարվա անընդհատ աշխատանք լսափողի անմիջական շփում հազարավոր աբոնենտների հետ։ Թվում է աննկատելի աշխատանք է, սակայն դժվար թե գտնվի մի մարդ, որ ներփեք չի զանգահարել 07։ Երբ ասում են 777, наберите 07, город любой говорит с тобой։ Ես երազել եմ, որպեսզի այդ աշխատանքը անպայման կարողանամ ընտելանամ այդ աշխատանքին։ Հեռախոսավորուհին նշանակում է abonenti հետ ուրախանալ, abonenti հետ տխրվել։ Իրենց են վարդ բուրերը, որ հաղորդում են, նրանց հետ մենք տխրվում ենք։ Լավ լուրերը հաղորդում են, նրանց հետ մենք ուրախանում ենք։ Ես կցանկանայի երիտասարդ կոլեկտիվ այնպես աշխատի, ինչքան ես եմ աշխատել 50 տարում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Արցախ կապ պետական ձեռնարկության ղեկավարության որոշմամբ բոլոր աշխատակիցների թոշակի անցնելն այստեղ նշվում է հանդիսավորությամբ։ Այդպես էլ ուղեկցում էին ավագ գոլեգաներին՝ շամպայն, լուսանկարներ, հուշանվերներ, Արցախ կապ պետական ձեռնարկության տնօրեն Ռոբերտ Մկրտչյանի շնորհակալական խոսքը եւ անվերջ շնորհավորանքներ։ Յուրաքանչյուրի համար մի քիչ դժվար է հեռանալ հարազատ կոլեկտիվից, սիրելի աշխատանքից։ Դժվար է, երբ այդ աշխատանքին ես նվիրել կյանքիդ մեծ մասը։ Սակայն կա մխիթարություն, սաների մի ամբողջ համաստեղություն, որոնք այսօր շարունակում են կապ ապահովել աշխարհի ամենատարբեր կետերի հետ եւ ինչպես իրենց ավագ գործընկերները կիսել աբոնենտների դժվարությունների եւ ուրախությունների մասին լուրերը։ 07-ը կապի մեջ է։ Մեզ միշտ չէ հաջողվում հետաքրքիր ու հաճելի դարձնել մեր հանդիպումը, միշտ չէ մեր խոսքը լինում ջերմ ու անմիջական, մենք միշտ չենք առիթ ունենում մասնակցել ժողովրդական տոնախմբության։ Տոնն այս մեր կողմերում կոչվում է տրնդես, ուրեմն փորձենք բացատրել, թե ինչ է նշանակում այդ տրնդեզը, երբ մարդիկ մոմ են վառում, մոմից կրակ, հետո էլ ցատկում են կրակի վրայով եւ փորձում իմանալ, ով է պատրաստվում ամուսնանալ եւ ում բակում կբորբոքվի զուռնան ու դհոլը։ Ինչու տրնդեզ։ Ես չեմ հասկանում։ Տրնդեզը դա մեր հայկական նշանավոր օր է։ Քրիստոսի ծնված օրն է, չէ՞։ Տրնդեզ սա Քրիստոսի ծննդյան 47-րդ օրն է։ Ուրեմն
40 օրից հետո նոր ծնված երեխայի մայրը իրավունք ունի խտե քնա եկեղեցի ընտանին կնքեին Աստծո ճանապարհով եւ այդ օրվանից էլ մնացել որպես 40 հայկական տարին եղել է 13 ամիս վերջին ամիսը տրնդեզը 5 օր է եղել այնուհետև այսպիսի մի լեգենդա էլ գոյություն ունի որ Սուրբ Սարգիսը ամուսնացել է ինչ որ եվրեյ ջուհուդ հրեայի հետ աղջկա Սարչելուց կրակ են վառել, ձերքները դրել, տակացել և այդ օրվանից սկսել է ձնհալը։ Ուրախ եմ, որ գտնվում եմ վերջապես ազատ աշխարհ Արցախում։ Ուրախ եմ, որ նորից մեր պապերի, ապուպապերի կողմից տոնված տոները վերականգնվում է։ Եվ վերջապես իմ խորին զգացմունքներս եմ հայտնում, որ լրացել է իմ ամուսնության 50-ամյակը, կազմակերպիչները մեզ հրավիրել են այստեղ։ Հիմա մեր բացատրությունը տրնդես կամ տիրոջն ընթառաջ։ Այդ անունը տրվում է Քրիստոսի 40 օր տաճարին ընծայվելու հիշատակին։ Հավանական է նաև, որ սա էլ հին հեթանոսական տոներից մնացած տոն է, Տիր Աստծո պատվին տոնի անուն, որ Տեառն Քրիստոսի տոնի է փոխվել։ Այդ կարծիքն ավելի է հաստատվում ժողովրդի մեջ գործածված տերնտաս անվան հետևանքով, որը հնարավոր չէ աղավաղման արդյունք համարել։ Ուրեմն մեր ժողովրդի տարբեր հազարամյակները շղթայող, սովորություններն ու բնավորության գծերը միացնող տոն է տրնդեզը, երբ պաշտամունքի կենտրոնում եւ Աստված է, եւ ժողովրդի իմաստնությունը եւ աշխարհընկալումը եւ սովորություններ բազում ու բազմաբովանդակ, եւ զարմանալի չէ, որ այս ամենը տեղի ունենում պատմական դիզակի Ազոխ գյուղում, որտեղ ապրել են նախամարդը, որտեղ վառ են մեր հազարամյա հետքերը։ Զարմանալի չէ նաև, որ բերկրանքն այսպես ողողել է բոլորին, մեծին ու փոքրին, որ գյուղացին օրվա այդ հաշիվները մաքրել, եկել է հանդիսության մասնակիցը լինելու, եկել են հարևան գյուղերից, շրջկենտրոնից։ Տիրոջն ընթառաջ, այսինքն Հիսուս Քրիստոսի մահից 40 օր հետո, երբ կանայք գնացել են Երուսաղեմի տաճարը եւ հրեական կրոնների համաձայն ծիսակատարությունները կատարելու, ապա նրանց դեմն է դուրս եկել ավակ քահանան ու այսպես տեղի ունեցել Քրիստոսի աստվածացումը ու ստացվել է այնպես, որ եւ կանայք եւ իրենք Աստծո սպասավորները Տիրոջն ընթառաջ են գնացել, Տիրոջն ընթառաջ բառն է հետագայում ձևափոխվել ու դարձել է մեր բարբարում տրնդես, մեր ժողովրդական լեզվում տրնդես։ Եկել են համատեղ կյանքի 50 տարին, 40, 30 տարին հպարտորեն ուսած ամուսիններ, եկել են եւ մեծարվում են, վայելում դհոլի ու զուռնայի ավանդապաշտ մեղեդիները, ժողովրդական բառ ու բանի ջերմությունն ու հարազատությունը, հարսանիքել կա, մսացու գարել, ծառել զարդարված, քավորել, իսկ երեկոն պարզապես օծուն է կյանքով, հին պատմություններով, հեքիաթներով ու հանելուկներով, խոստովանությամբ։ 50 տարի համատեղ մենք ապրում ենք միասին։ Եվ ինչպես եք այդքան դիմացել։ Դե առ դիմացել ենք երջանկությամբ, երեխաներով, զավակներով ուրախանալով անց ենք կացրել։ 53 տարի եմ ինտեղ ընկերություն կանում։ Եվ ինչպես եք դիմացել այդքան միասին։ Աշխատալը 6 երեխա, մի տղա 5 աղջիկ, բոլոր ընտանիքներով ապրում են, բոլորս էլ լավ եք։ Ավելի շատ վիճել եք, թե։ Չէ, համատեղ եղբոր նման աշխատալուք եւ համարվալակ որպես աղբեր ոնց կոմեգեն մինքին ինձ այդպես աշխատալա։ Որն է գաղտնիքը այդ հավերժության։ Սերը։ Թվում է ժամանակ կոչվող ժապավենը պտտվել, մեզ տարել հասցրել է մեր նախնիների ապրած ժամանակները, երբ տիեզերական տարածքներում միտքը նոր էր պտղավորվում, երբ մարդիկ երազում էին թռչող գորգերի մասին, երբ բանականությունը չուներ համակարգչային հաշվարկներ ու չորություն, երբ պոետիկ ճախրանքին խառնված միամտություն կար, երբ հանդերձները մեր գունեղ էին մեր տաշտերի, սարերի ու այգիների նման։ Իսկ վերադարձը նոր հաղթահարում է ենթադրում, նոր տոն, նոր բարձունք, և վերադարձողներին դիմավորելու են ցնծության աղաղակներով։
Մոխրաթաղում մենք եղել էինք մոտ 2 տարի առաջ, ազատագրումից ընդամենը մի քանի ամիս հետո։ Այն ժամանակ գյուղ էին վերադարձել ընդամենը 300 մոխրաթաղցիներ։ Փողոցներում հազվագյուտ մարդկանց կհանդիպեիր։ Չէր գործում նաև դպրոցը։ Տնտեսությունը լրիվ քայքայված, գյուղն ավերված։ Եվ ամեն ինչ սկսվեց նորեն։ Մեծերն իհարկե լավ են հիշում, դա առաջին անգամը չէ, որ գյուղը կրկին վեր է հառնում մոխիրներից, եւ հենց գյուղի անվանումն էլ նման մի պատմություն ունի։ Չմոռանալով անցյալը, այսօր գյուղն ավելի շատ նայում է դեպի առաջ, համոզված լինելով, որ այլևս չի սրբապղծվի ոչինչ։ Եվ այդ տրամադրությամբ վերադարձել ու վերադառնում են մարդիկ, գծվում գյուղական տարբեր աշխատանքների, պապենական օջախները կրկին շենացնում։ Ինչպես եք ապրում։ Ոչինչ։ Տարվա հետ։ Տարվա հետ ապրում ենք էլի, ժողովուրդը ոնց որ կան նույնն էլ մենք։ Բայց ուրիշի տան ենք բնակում, նոր ենք կառուցում մերսում։ Հիմա հարևանի տանն եք ունում։ Հա, հարևանի տանն ենք ունում։ Միջև ձեր տունը։ Միջև մեր տունը կառուցել է։ Հա, շատ դժվար։ Շատ։ Լրիվ ընտանիքով այստեղ եք, չէ՞։ Անպայման։ Լրիվ ընտանիքով այստեղ ենք։ Ես ինքս զինծառայող եմ, ոչ մի տեղ չեմ գնացել 92 թվականի սեպտեմբերի 1-ից։ Բանը ծառայում եմ մեր Լեռնային Ղարաբաղի բանակում, Հրետանում եւ ոչ մի տեղ չեմ գնացել, մինչեւ որս ծառայում եմ մեր հայրենիքին։ Ահա այսպիսի վիճակում էին թողել ազերիները գյուղի հերոս Զավակ Գարիկ Պողոսյանի անվան միջնակարգ դպրոցի շենքը։ Եվ մարդիկ որոշեցին ժամանակավորապես դպրոցական շենք դարձնել այս տունը։ Փոքր-ինչ վերանորոգեցին, մաքրեցին ու սկսեցին, ավելի ճիշտ շարունակվեց ընդհատված դասը։ Ես որոշեցի անպայման վերադառնալ հայրենի ափեր, ես ինքս ծնունդով այս գյուղից եմ, եւ գյուղում բացել դպրոց, հաստատ գիտակցելով, որ եթե դպրոցը գործի, դպրոցը բացվի, ապա մեր ժողովուրդը, որ հիմա ցակուցրիվ եղած է տարբեր մասերում, ընդհանուր մինչև Ռուսաստան, կհավաքվեն, կգան եւ գյուղը նորմալ, հունի մեջ կընկնի, նորմալ կգործի, կստանա իր նախկին տեսքը։ Գյուղում փոփոխություն է նկատվում ամեն օր, ամեն ժամ։ Ահա այսպիսին է արդեն նախկին դպրոցի շենքը, եւ եթե բակը մաքրվի ու պատոհաններն էլ ծածկվեն, կարելի է տեղափոխվել։ Ազատագրված հողը ձգում է ոչ միայն նախկին գյուղաբնակներին։ Գյուղապետ Մարետ Ագափելյանին վերադարձի խնդրումը ամենից շատ է անհանգստացնում։ Չէ որ առանց մասնագետների ոչ տնտեսություն կարելի է վերականգնել, ոչ կրթօջախ եւ ոչ էլ սոցիալական հարցեր լուծել։ Գյուղի մերձակա այս հողահանդակները լրիվ ականապատված են եղել։ Հիմա արդեն ազատ հրնդում է տրակտորը եւ մեխանիզատորներ Արամայիս Մկրտչյանն ու Ռոբերտ Պողոսյանը ի սրտե անհանգստանում են իրենց աշխատանքի համար ու նաեւ զարմանում հերուներում գտնվող համագյուղացիների քար անտարբերության վրա։ Ես եմ գնացել մինչև Հայաստան, բայց օշս մետքս մեր հողումն ալալ։ Պիտի անպայման մեր պապերը, մեր թողածողերը մոք մշակենք։ Երբ հրաժեշտ էինք տալիս գյուղացիներին, մեզ խնդրեցին. «Էնպես արեք, որ այդ հաղորդումները հեռուներում էլ տեսնեն»։ Չէ, վերադառնալու համար չէ, որ ասում ենք, պարզապես մեղք են, մի քիչ կարոտ առնեն։ Հարստությունը հայրենիք չէ դեռ։ Լեռնային գյուղ է Պառավաթումբը։ Շուրջ 3 տասնամյակ լինելով հարևան կաղարծու խոշորացված տնտեսության կցորդը, ոչինչ կամ գրեթե ոչինչ չավելացրեց Նորիա իր պատմությանը։ Ինչպես գյուղաբնակներն են ասում, 30 տարիները ընդհանուր հաշվից դուրս են, կորսված ժամանակաշրջան։ Եթե դպրոցական շենք է նախատեսվում կառուցել կամ խանութ ու պահեստ, ապա անպայման կենտրոնական դաստակերտում, ավտոմատ հեռախոսակայան, առյուծի բաժինը դարձյալ ընկնում է վերջինին։ Այս թվարկումները կարելի է շարունակել, բայց չէ որ տնտեսության ընդհանուր ձեռքբերումներում իրենց անառարկելի ներդրումն ունեն նաև փոքր գյուղերը։ Հարցը վաղուց էր հասունացել։ Գորդիան յուրատեսակ այդ հանգույցի լուծումը համընկավ մեր համազգային ինքնագիտակցության զարթոնքի հետ։ Եվ ահա 89-ի սկզբներին իրականացավ պառավաթումցիների տարիների երազանքը։ Գյուղն առանձնացավ,
դարձավ տնտեսական ինքնուրույն միավոր։ Որքան էլ դժվար, տնտեսական ու ֆինանսական ինքնուրույնությունը հող է նախապատրաստում հաղթահարելու արգելքները, ժամանակին ստեղծելու նյութական որոշակի բազա, ներքին ռեզերվների հաշվին ձեռք բերելու անհրաժեշտ տեխնիկա եւ այլն։ Իսկ այդ ամենի վերջնական նպատակը գյուղացուն ամուր թելերով հողին կապելն է, նրա մոտ հավատներ շնչելը վաղվա օրվա նկատմամբ։ Պարավաթումբում քիչ չեն կիսավեր տները, որոնց տերերը տարիներ առաջ թողել են հարազատ օջախներն ու հեռացել օտարափեր։ Այսօր ապախոշորացումից անմիջապես հետո շատերը կրկին վերադարձել ու մի առանձին սիրով լծվել են գյուղը շենացնելու հայրենանվեր գործին։ Տեղն է նշել, որ տնտեսության երիտասարդ տնօրեն Սերժ Գևորգյանը կարողացել է գործերն այնպես կազմակերպել, որպեսզի արտադրության բոլոր օղակներում աշխատանքներն արդյունավետ կազմակերպվեն։ Իսկ գյուղի 20 երիտասարդ տղաներն այնտեղ են, հանրապետության սահմանների պաշտպանության դիրքերում։ Նրանց ու նաև Արցախյան գոյամարտում զոհված պարավաթումցի 4 ազատամարտիկների ընտանիքների առօրյա կարիքները հոգում են գյուղի մյուս տղամարդիկ։ Այսպես թիկունքի կամ քի գերագույն լարմամբ մաքարում են պարավաթումցիները։ Գյուղամիջյան ճանապարհների յուրատեսակ այս հանգուցակետում Աստծո ամեն օրը հավաքվում են մարդիկ, խոսում առօրյա հոգսուդարդի շուրջ եւ իհարկե քննարկման առարկա դարձնում Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորմանն ուղղված խոշոր տերությունների ու միջազգային կազմակերպությունների առաջադրած տարբերակները։ Այսօր Արցախցին այլևս նախկին միամիտն ու հավատավորը չէ։ Փորձության վերջին 6 տարիները շատ բան են սովորեցրել նրան, եւ խորին մի հավատով համոզվել է նա, որ միասնության մեջ է հաջողության գրավականը, հաղթանակի առողջ ունդերը կծլարձակեն միայն մեր արիության ու հավաքական ուժի բարեբեր հողում։ 1990 թվականից հարմարավետ եւ լուսավոր այս շենքը, որի ներքնահարկերը պատերազմական տարիներին նաեւ զինվորական հոսպիտալ էին դարձել, դարձավ նաեւ ախտորոշման կենտրոն։ Երևանի դիագնոստիկա բժշկական միավորման համագործակցությամբ տեղադրվեցին առաջին սարքավորումները, բացվեցին տարբեր բաժանմունքներ, լաբորատորիաներ եւ ախտորոշվելու նպատակով հիվանդների արտահոսքը Ղարաբաղից դուրս կամաց նվազեց։ Հաճախակի առիթներ ենք ունեցել համագործակցելու Երևանի դիագնոստիկա բժշկական միավորման հետ։ Դիագնոստիկա բժշկական միավորումը մեզ ցույց է տալիս մեթոդական եւ գործնական օգնություն։ Ամենից կարևորը դա կադրերի վերապատրաստման հարցն է։ Այսօր մեր կենտրոնում աշխատող լավագույն բժիշկներ վերապատրաստվել են հենց Երևանում։ Այո, կատարվում է այն, ինչ հնարավոր է, ինչ թույլ է տալիս կատարելու ունեցած ֆինանսական հնարավորությունները։ Իսկ ախտորոշման կենտրոնի, ինչպես եւ այսօր Արցախի պետական շատ ձեռնարկությունների ֆինանսները անսպառ եւ անսահման չեն։ Ահա թե ինչու խիստ անհրաժեշտ էր իրոք լրացնել բացը։ Այն լրացնելու համար կազմակերպվեց բարեգործական եռօրյակ, որին մասնակցեցին Երևանի դիագնոստիկա բժշկական միավորման, ինչպես նաև Հայաստանի բուժ սպասարկման տարբեր կենտրոններից, հիվանդանոցներից առաջատար մասնագետներ։ Մեր կապերը միշտ պաշտպանում ենք, անշուշտ պատերազմի ծանր տարիներին մի փոքր կտրվեց կապերը, եւ այս վերջի տարին ակտիվացնում ենք։ Սա հետարքիր իրենց տեխնոլոգիայով հետարքիր միջոցառում է մի փոքր անսովոր։ Ուղղաթիռը աշնանային արևոտ այտորը բժիշկների հետ բերել էր նաև մի շարք արժեքավոր սարքավորումներ, առանց որոնց անհնարին կլիներ ախտորոշումներն ու հետազոտությունները բարձր կարգով կազմակերպել։ Իսկ հիվանդների հոսքը ցավոք անչափ շատ էր։ Ճիշտ է, եղել են նաև զուտ հետաքրքրասերներ, որոնք մեկ անգամ եւս ցանկացել են համոզվել բացարձակ առողջ օրգանիզմ ունենալու մեջ, բայց դրանց թիվը շատ քիչ է կազմել։ Առավել գերակշիռ մաս կազմել են հիվանդները, այն էլ ոչ մեկ հիվանդություն ունեցող։ Սա շատ կարևոր ակցիա է։ Առաջինը նա, որ Ստեփանակերտը լինելով բավականի տարածքային հեռավորության վրա Երևանից դժվարություններ կան օգտվելու այն առաջատար բժշկական կենտրոններից, որոնք որ նեղ մասնագիտական ուղղություններով են զբաղված եւ ավելի բարձր որակյալ բժշկական օգնություն պետք է իրականացնեն այդ ասպարեզում։ Անշուշտ Ղարաբաղը տեսնելու հիանալու ժամանակներ դեռ շատ կլինեն։ Եվ ով գիտե, գուցե թե ձեզ կուղեկցեն ձեր նախկին հիվանդները, դաժան փորձություններով անցած դիմացկունը երկարակյաց ղարաբաղցիները։ Դուք էլ դիմացեք։ Հավանաբար երրորդյա լարված եւ ծանրաբեռնված աշխատանքից հետո տանջալից էր նաեւ ավտոբուսով այդքան ճանապարհ անցնելը։ Ինչ արած, Աստված փորձությունների է ենթարկում ոչ միայն ղարաբաղցիներին։ Դիմացեք, որ դիմանանք միասին։
որ ապրենք միասին եւ առողջ ապրենք։ Սույն թվականի մայիսից Ստեփանակերտ քաղաքում սկսվեց Մրակաց արտադրական կոոպերատիվի կողմից մայրաքաղաքի նյութապես առավել ծայրահեղ պայմաններում ապրող ընտանիքներին բարեգործական նպաստներ հատկացնելու ծրագրի իրականացումը։ Ծրագիրը մշակվել է Ստեփանակերտում բնակվող եւ նյութապես առավել ծայրահեղ պայմաններում գտնվող 103 ընտանիքների 415 անդամներին սոցիալական աջակցություն ցուցաբերելու, ապրուստի պայմանները որոշ չափով թեթևացնելու համար բարեգործական նպաստներ նշանակելու նպատակով։ Ըստ ձեռք բերված պայմանավորվածության նպաստների վճարումը կատարում է Հովանավորը։ Մրակաց արտադրական կոոպերատիվի կողմից յուրաքանչյուր ամսվա համար 1,245,000 դրամ գումարից ծրագրում ընդգրկված 103 ընտանիքների յուրաքանչյուր անդամ կստանա 3,000 դրամ, որն է ընտանիքների հայտնաբերման եւ գրանցման մեխանիզմը։ ԼՂՀ սոցիալնախարարության մասնագետները սոցիալապահովության մայրաքաղաքային կենտրոնի, ինչպես նաև բնակչահագործման գրասենյակների ներկայացուցիչների եւ թաղային կոմիտեների նախագահների մասնակցությամբ առնվազն 2 հարևանների ներկայությամբ ըստ բնակության վայրի ստուգում են ցուցակում նշված ընտանիքների ապրուստի պայմանները։ Ընտրում են առավել կարիքավոր, հիմնականում անաշխատունակ անդամներից կազմված ընտանիքները։ Մոտ 500 ընտանիքներ են գնացել եւ տեղից այդ 500 ընտանիքներից ջոկել են ընդամենը 102 ընտանիք։ Ճիշտ է, մեր քաղաքում մենակ այդ 102 ընտանիք չեն, որ կարիք ունեն, շատ են, բայց առայժմ մեր հնարավորությունը այդքան է։ Հովանավորները դեռ քիչ են։ Իսկ կա արդյոք նման բարեգործական ծրագրի նախադեպ մեր հանրապետությունում։ Գոյություն ունի նաեւ մի ուրիշ ծրագիր։ Քաշաթաղի շրջանից Բարերար Վաղենակ Արզումանյանի կողմից, որը անցյալ տարվանից սկսել է բարեգործական օգնություն։ Հիմնականում նա տալիս է նույն 100-ից ավել ընտանիքների այլուր, յուրաքանչյուր ընտանիքին 200 կիլոգրամ այլուր։ Ինչ խոսք, վերոհիշալ ծրագրում չեն կարող ընդգրկվել բոլոր կարիքավորները, սակայն նշենք, որ մայրաքաղաքում ապրող բոլոր այն մարդիկ, որոնք ողորմություն են խնդրում փողոցներում, այսինքն մուրացկանությամբ զբաղվող 14 ընտանիքների անդամներ, նույնպես նշված են ծրագրում։ Այսպիսի խոսք կա. թող չպակասի ողորմություն տվողի ձեռքի եղածը, համաձայնվենք ու կրկին հիշենք, նա է հարստության տեր դառնում, ով կարողանում է կիսվել մերձավորի հետ։